Հիմնականը այն է, որ պիտի հասկանաք, որ այդ պատերազմը ասիմետրիկ է։ Ասիմետրիկ այն առումով, որ Իրանի համար դա գոյատևական սպառնալիք է։ Երկրի եւ այլը եւ Միացյալ Նահանգները Իսրայելի հետ հրապարակորեն հայտարարել են, որ այս նպատակն է ռեժիմը փոխել, երկիրը փոխել եւ այլ եւ այլ։ Իրանք հասկանում են, ուրիշ ելք չունեն, որպես պետություն, որպես իշխանություն եւ այն եւ որ Միացյալ Նահանգները անցել է ռմբակոծման եւ ռմբակոծում է նաեւ ասենք քաղաքացիական ենթակառուցվածքները, բերել է նրան, որ հասարակությունները հասկացել, որ ելք չկա։ Եվ դրա համար դու պիտի պայքարի մեջ մտնես, ինչքան էլ չես սիրում քեզ իշխանությունները, չես ընդունում այս իշխանությունը, այս պահին դու պիտի այդ հարցերը գրաղ դնես, այդ պատերազմի մեջ կանգնում ես իշխանության կողմին, իրանց համար տարօրինակ է, բայց այդպես է ստացվում։ Դες Իրանի կողմին կարելի է հասկանալ։ Միացյալ Նահանգներին, ճիշտ ես ասում, շատ անկախատեսելի է եւ այնտեղ անձնական է ստացվում։ Մենք այստեղ ունենք խնդիրներ Թրամփի անձնական ներքին հոգեբանական ասեմ երևի խնդիրների հետ։ Թրամփը չի ուզում ընդունել, որ ինքը պարտվել է, որ ինքը սխալ արել, որ մտել է պատերազմի մեջ։ Եվ Թրամփը պատրաստ չի ընդունել, որ ինքը պարտվել է եւ պարտված դուրս գա պատերազմի։ Ինքը ուզում է հասնի այն պահին, որ ասում է ես հաղթել եմ, ես դուրս եմ եկել իմ կանոններով եւ այլ եւ այլ։ Բայց այդ կանոնները ինքը չի կարող հաղթի։ Այս պատերազմում Միացյալ Նահանգները հաղթել չեն կարող։ Որտեղ իրանք մտել են պատերազմի մեջ չձևավորելով իրանց նպատակները, քաղաքական նպատակները, ավելի շուտ ձևավորել են որպես Իրանի ոչնչացում։ Բայց այդ նպատակի հասնել անհնար է։ Իրանը այն երկիրը չի, այն չափի երկիր չի, 92 միլիոն մարդ հասարակություն, որ դու կարող ես ասել, որ ես քեզ ոչնչացնում եմ, դա չի ստացվելու։ Եվ այստեղ խնդրեմ է առաջանում։ Մի կողմից պետական, ազգային, գոյատևական խնդիրներ, որը ստիպում են Իրանին հավաքվել։ Եվ Թրամփը մտնելով պատերազմի մեջ Իրանին տվել է շատ մեծ լծակ։ Իրանին տվել է հնարավորություն Հորմուզի առանցքը վերցնել իր վերահսկողության տակ։ Եվ դա այնքան հզոր լծակ է, որը Իրանը ուզում է եւ օգտագործում է հիմա, եւ ինքը չի ուզում եւ չի ուզում այդ լծակը ձեռքերից տա, ինքը կպահի այդ լծակը։ Եվ ստացվում է Միացյալ Նահանգները սկսելով պատերազմ Իրանի քաշը, տեղը եւ դերը աշխարհակաղակական ասպարեզում բարձրացրել են։ Եվ այսօր պատերազմը գնում է Իրանի կողմից այդ լծակները իրար ձեռքի տակ պահելու համար։ Օրմուզյան առանցքը մենք ենք պահելու Օմանի հետ, ոչ մի Միացյալ Նահանգներ, ոչ մի միջազգային կառույցներ, այդ ստորագրած մեմորանդումի 5-րդ կետն է, որտեղ այդ ամենը ձևավորված է։ Բայց Թրամփը համաձայնելով, որ պիտի գնա այդ քայլին, որ ինքը ունի հիանալի ինտուիցիա, որպես քաղաքական գործիչ, ինքը հասկացել, որ այստեղից պիտի դուրս գա, ելք չկա։ Պիտի դուրս գաս, եթե չես ուզում, որ ամեն ինչ պալվի։ Ինքը փորձում է դուրս գալ ստորագրել այդ մեմորանդումը, բայց դուրս գալուց հետո իր մոտ այդ երևի այդ հոգեբանականն է աշխատում, բայց ես չեմ կարող պարտվել։ Եվ ինքը փորձում է նորից ինչ որ ելքեր գտնել, որ ռազմական գործողությունների միջոցով այդ խաղաքարտը փոխի։ Բայց այդ խաղաքարտը փոխել անհնար է, եթե դու չես մեծացնում պատերազմի ծավալը։ Բայց ոնց մեծացնես պատերազմի ծավալը Միացյալ Նահանգների Իսրայելի կողմից ինձ համար անհասկանալի է, որտեղ ոչ Միացյալ Նահանգները, ոչ մանավանդ Իսրայելը ունի այն հզորությունը ռազմական, որը կարող է իրական փոխի այդ ռազմական գործողությունների ձևը, ոճը եւ այլն։ Ես չեմ տեսնում նման լուծումներ, որտեղ ֆանտաստիկայի մեջ եք մտնում, պատերազմի ձևը, մոտեցումները կարող է փոխել, եթե ասենք Թուրքիան մտնում է պատերազմ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հետ միասին հարձակվում են Իրանի ժամանակ, այդ ժամանակ կարելի է մտածել, որ ինչ որ լուծումներ ուրիշ կարող են տեղ ունենալ, բայց այն լուծումները, այն լծակները, որոնք Միացյալ Նահանգները Իսրայելը իրան թույլ չեն տալիս օպերատիվ մակարդակից բարձրանալ ռազմավարական մակարդակ եւ ստանալ ռազմավարական մակարդակի վրա ուրիշ լուծումներ ստանալ ռազմական գործողություններով։ Դու պարտավոր ես անցնել դիվանագիտական լուծումների, քաղաքական լուծումների, ոչ թե ռազմական, եւ այստեղ Միացյալ Նահանգների Թրամփի թիմը ուղղակի պատրաստ չէ լեզվին։ Որտեղ Թրամփը դիվանագիտական ոլորտում չի կարողանում աշխատի։ Այն մեմորանդումը, որը ստորագրել է, խայտարակ ձևի
ձևավորված է, որտեղ ձևավորման մեջ ոչ թե դիվանագետներն են մասնակցել, բայց մասնակցել են երկու կոմերսանտները, որը ուրիշ ոճ ունեն, ուրիշ մոտեցումներ ունեն, որը դիվանագիտության մեջ չի աշխատում։ Իսկ դիվանագետներին հեռացրել են, քաղաքական գործիչներին հեռացրել են, անվտանգությունով զբաղվող հեռացրել են, Կուշներն, Ռիտկովն, ամնացածներն են։ Այդ մակարդակի վրա գործական այդ բիզնես մոտեցումների վրա այդ խնդրը լուծում չունի։ Դրա համար փակուղի է ստացվում։ Ձեզ տարօրինակ չի թվում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ ինստիտուտները այդքան զարգացած են, հստակ են, հաստատված են տասնամյակների վեր, դարերով կարելի է ասել, այդպիսի իրավիճակ է ստեղծվում, որ մեկ մարդու հոգեբանական վիճակ կարող է ազդել պատերազմի կամ խաղաղության վրա։ Չեմ ուզում խորացած լինեմ, ես այդ խնդրին Թրամփին նայում եմ ոչ թե որպես խնդրեմ, բայց որպես խնդրի ախտորիչ, то есть ինդիկատոր է խնդրի։ То есть խնդրը Թրամփը չէ, նշանակում է Միացյալ Նահանգների հասարակությունը, հաստատությունները, պետական, քաղաքական ունեն խորքային խնդիրներ։ Այդ խորքային խնդիրների արտացոլումը դա Թրամփի վարկն է եւ Թրամփի երկրորդ անգամը գալ իշխանությանն է։ То есть Միացյալ Նահանգների հաստատությունների մեջ կա ինչ-որ թերություն, որը հնարավորություն է տալիս միանձնավորության ավտորիտար մոտեցումներով փորձել տապալել Միացյալ Նահանգներին որպես պետություն, ժողովրդավարական պետություն։ Դա մտահոգիչ է եւ այդ արդեն Միացյալ Նահանգները այդ ուրիշ խոսակցություն է սկսում եւ այդտեղ լուծում չկա։ Ուղղակի մենք պետք է կոնստատացնենք, որ Միացյալ Նահանգների հասարակությունը առնվազն երկու կիսված է, երկու բաժանված է երկու կամասի, մեկը մագան, ասենք ճակետները, որը Թրամփի արտահայտությունը եւ ավանդական, այդպես ասենք, Միացյալ Նահանգների հասարակությունը, որը 250 տարի կառուցում էր այդ հանրապետությունը։ Եվ հիմա ով կհաղթի եւ ոնց կզարգանա, այդ ուրիշ խոսակցություն է, մեծ խոսակցություն է, բայց ուղղակի պետք է կոնստատացնենք, որ Հայաստանի համար դա խիստ կարևոր է, որովհետեւ Հայաստանի անվտանգության երաշխիքներից մեկը մենք հրավիրել ենք Միացյալ Նահանգներին, հրավիրել ենք Թրամփին։ Բայց մենք ես ողջունում եմ Թրամփի գալը, Միացյալ Նահանգների գալ, ես պատկերացնում եմ մի Միացյալ Նահանգներ, բայց այսօր Միացյալ Նահանգները լրիվ ուրիշ իրականություն է։ Մի իրականություն է, որը գործում է Կորեայի հետ, Պուտինի հետ, Սի Ցզինպինի հետ, եւ որը Եվրոպային կարելի ասել ձևավորում է որպես թշնամի, որը պիտի փոխվի։ Այդ իրականության հետ ոնց աշխատել, ես չգիտեմ։ Երեք եմ կարդացել նորությունները պոլիտիկայում, որ Պետելը բանի FBI-ի ղեկավարը գնում է Մոսկվա հանդիպել սովետական միություն, ասեցի, Ռուսաստանի Դաշնության համապատասխան հաստատությունների հետ։ Պետելը գնում է Պուտինի FSB-ի հետ հանդիպմանը։ Ես պատրաստ չեմ դեռ այսօր հասկանալ նման Միացյալ Նահանգների հետ մենք ոնց պետք է կառուցենք մեր հարաբերությունները եւ արդյոք դա կվերջանա 3 տարուց հետո։ Այդ մեծ խնդիրները, որի շուրջ մենք որպես հայություն պիտի սկսենք մտածել։ Խնդիրը այդ ուժեղանում է նաև տրիպի նախագծով եւ այստեղ մի քանի սցենար է հնարավոր, որովհետեւ Իրանի հետ պատերազմը բավականին թույլատրեց Թրամփի դիրքերը եւ հիմա խոսում են շատերը այն մասին, որ նոյեմբերին թե օկտեմբերին այնտեղ պրայմարիսում Թրամփը կարող է պարտվել եւ դա կնշանակի որոշակի փոփոխություններ, բայց քանի որ այս նախագիծը ես չեմ կարծում, որ այսպես խորը մշակված նախագիծ էր Ամերիկայի Միացյալ Նահանգների, ասենք, համապատասխան ինստիտուտների կողմից եւ այլն, ես սա ավելի շատ այսպես Թրամփի էմոցիոնալ եւ իր ասենք խաղաղության Նոբելյան մրցանակի ճանապարհին մեկ քայլ էր արված եւ չնայած որ վերջերս այդ ուղղությամբ Թրամփը քայլեր անում է, ես նկատի ունեմ Սակալովի նշանակումը, որոշակի արդեն ֆոնդ է ձևավորված եւ այլն, միևնույնն է մեզ համար այստեղ կան բավականին լուրջ մտածելու խնդիրներ, ինչ կլինի, եթե հանկարծ Թրամփը ուրեմն այդ primary ժամանակ պարտվի։
Այստեղ ավելի խորքային է, ցավոք սրտի միայն էմոցիոնալ չէ իմ կարծիքով, ես տեսնում եմ էմոցիոնալ հա հետ ընդունում եմ, բայց բացի դրանից Տրամպի ոճը աշխատելով բիզնեսի ոճը այսօր գործարք կառուցել, այդ ինքը տրիպի վերաբերում է որպես գործարքի, որպես բիզնեսի, ինքը վերաբերմունքը բիզնեսն է, բայց մենք դրա մասին շատ ենք խոսել, մեզ համար դա բիզնես չի, մեզ դա համար ինքնիշխանության, անվտանգության խնդիր է, բայց ոչ հայկական կողմը մենք հիշում ենք շատ է խոսել դրա մասին, հայկական կողմը ասեն պիտի ամբողջական մոտենա մենք պետք է այդ փաթեթի մեջ մոտեցնենք եւ բիզնեսը եւ ինքնիշխանությունը եւ անվտանգությունը եւ լուծումը տակ ամբողջականության մեջ հայկական կողմը չկարողացավ նման մոտեցում ձևավորի ուղղակի ստորագրության մակարդակի վրա ստորագրել են հայտարարություն հիմա սոկալովը են բերել ճակետները որպես բիզնեսմեն որը դες հայկական կողմը չի ցուցաբերում նման մոտեցում եւ հիմնական խնդիրները այստեղ այն է որ Իրանը երբ միջև պատերազմ ասում է ինքան ինքը դեմ չի դուրս չի գալիս որ Միացյալ Նահանգները մտնում են մեր տարածաշրջան բայց երբ Իրանը հնարավորությունը եւ դիրքերը ամառացրել է ինքը բարձրացրել է մակարդակ ուրիշ մակարդակի վրա ինքը արդեն ասել է ինքը չի ուզում տեսնել այստեղ Միացյալ Նահանգներին պետք է կասեցնել այդ պրոյեկտները եւ այստեղ ես ավելի շուտ կսառեցնեի այդ մոտեցումները հիմա 2-3 տարով մինչև չհասկանաք Միացյալ Նահանգները ով են եւ ինչ է Միացյալ Նահանգները ես մի քիչ ոտս կձգեի կսպասեմ մի քիչ այսօր որ ինքը Միացյալ Նահանգները հետ քաշվի նայել ոդ ավելի խնդրեմ մեծ Տիգրան ես չգիտեմ իրանք էլ չգիտեն ինչ է լինելու Միացյալ Նահանգները 3 տարուց հետո Միացյալ Նահանգները փոփոխությունների մեջ են այդ փոփոխությունները ինչի կբերեն Միացյալ Նահանգները ճակետներում ուշքի կգա եւ նորից կդառնա սահմանադրական հանրապետություն թե կդառնա կայսրություն, որտեղ Տրամպը ստանում է ուղղակի կեյսարի հնարավորություններ եւ այլ հիմա Ռուսաստանի կայսրության տակից դուրս գալ Միացյալ Նահանգների կայսրության հետ ձևավորել իրանց ենթարկվել ինձ համար դա անընդունելի է ճակետներում եմ ասում, հա բայց կարծես թե այդ շփումները հենց դրա մասին են խոսում որ խոսում են եւ ամբրապնդել իր դիրքերը ինքը ուզում է անդրապնդի բայց ես չգիտեմ ինչ է լինելու Միացյալ Նահանգներում ինչ է լինելու Իրանում ինչ է լինելու մեր տարածաշրջանում եւ այստեղ այս վիճակում ես չեմ արագացնի մեր գործողությունները շարունակեք այն ոչի մեջ այն ընդունեք այն ինչը մենք այսօր ունենք մի քիչ թոկողնորոշի Միացյալ Նահանգները հասկանաք Իրանից պատերազմից ոնց է դուրս գալիս Իսրայելը ոնց է դուրս գալիս արաբական երկրները ոնց են դուրս գալիս Սաուդյան Արաբիան ուժային կետոն եւ ամեն ինչ փոխում է հիմա Տիգրան այդ փոփոխող երկրում շուտ ստորագրել անհասկանալով չձևավորվելով քո ինքնիշխանության խնդիրները անվտանգության խնդիրները ինձ համար դա անընդունելի ռիսկեր է առաջանում ես կսպասեի հիմա որտեվ այնինչ այսօր ստորագրվել է շատ շուտ է փույթ տենց որ սոկոլոկով եկել է մենք մեր բիզնեսը սկսում ենք Տրամպի համար դա բիզնես է հայ ազգի համար Հայաստանի համար դա բիզնես չի դա գոյաբանական եւ գոյատևական սպառնալիքներ է ռիսկեր եւ հնարավորություններ է բայց Տրամպը պատրաստ չէ այդ լեզվով խոսել